Տեսեք, ամբողջ խնդիրն այն է, որ մեր վրա երկու մակարդակի խաղ է դրված։ Մեկը անգլոսաքսոնական խաղը, մյուսը կոնտինենտալ Եվրոպայի խաղը։ Կոնտինենտալ Եվրոպայինը շատ ավելի պարզունակ խաղ է, որի մարմնավորումը Մակրոնն է, եւ Մակրոնը հենց ներկայացնում է նեոռասիստական շրջանակները, որոնք գտնում են, որ երկրները, որոնք դուրս են ոսկե միլիարդից, պետք է օգտագործվեն, դրա համար գալիս են ուսերին թփթփացնում են տեղական դիկտատորիկների եւ նաեւ իրենց պետության շահերի դեմ գործողների։ Իսկ մյուս մակարդակը անգլոսաքսոնականն է, որը ձեր նշածն է եւ այդ մեծ խաղի մեջ ամենագլխավոր գործընկերը Թուրքիան է միանշանակ։ Հիմա մեր երկիրը որպես նաեւ մեծ խաղի մաս կազմող նախագիծ անկեց լինենք, հնարավորություն ունի գոյություն ունենալու, եթե ինքը կարողանում է բալանսի մեջ մնալ։ Այդ բալանսը պահպանվում է բացառապես Ռուսաստանի եւ Իրանի միջոցով։ Եթե մենք դառնում ենք հակառուսական եւ հակաիրանական, ինչպիսին որ ուզում է դարձնել մեզ Հայաստանի օրվա իշխանությունը, ապա այս նախագծի իմաստը վերանում է։ Այսինքն, եթե սրանք խոսում են ինքնիշխանությունից, իրականում ինքնիշխանության այն ատրիբուտները, որ մենք պատկերացնում ենք անկախ պետականության հետ կապված, հնարավոր է միայն ռուս-իրանական բալանսի պարագայում։ Եթե մենք դուրս ենք գալիս այդ բալանսից, ապա իմաստազրկվում է ընդհանրապես Հայաստանի դերը մեծ խաղի մեջ, կամ ավելի ճիշտ Հայաստանը մեծ խաղի մեջ դառնում է հակառուսական եւ հակաիրանական, իսկ դա նշանակում է կլանվել ուղղակի Թուրքիայի եւ Ադրբեջանի կողմից։ Այդտեղ երկրորդ կարծիք չկա։ Հիմա այս իշխանությունը խաբում է ժողովրդին, թե իբր տանում է Եվրոմիություն, ընդհանրապես նման թեմա չկա։ Եվրոմիությունը մեզ չեն սպասում, եւ եթե նույնիսկ սպասեն էլ հնարավորություն չունեն ընդունելու, ընդհանուր սահման էլ չկա։